Բարև ձեզ, պարոն Ներսիսյան, շնորհակալություն զրույցի իրավերաընդունելու համար։ Արդեն 1.5 ամիս է պետնախարարի պաշտոնում եք եւ հավանաբար մինչեւ պաշտոնի նշանակվելը իրավիճակը ավելի պարզ էր թվում, լուծումները ավելի հեշտ։ Ամենևին ոչ, իրականում ես մարզից չէի իջել եւ ապրում էի Արցախում, Արցախի հանրապետության որպես լիիրավ քաղաքացի եւ բոլոր տեղի ունեցող իրադարձություններից ու խնդիրներից տեղեկացված անձ եւ ոչ խնդիրներն են այդքան բարձունակ թվացել, ոչ էլ լուծումներն են այդքան հեշտ եղել եւ իրականում եթե ամեն ինչ այդքան հեշտ լիներ այդ թվում նաեւ լուծումների առումով, ապա բնականաբար բոլոր խնդիրները լուծված կլինեին կամ առհասարակ մեզ որևէ խնդիր լուծելու անգամ պատասխանատվություն ստանձնելու բաժին չէր հասնի, բայց իրականում այո խնդիրները բազմազան են, բազմաթիվ ոլորտներին են առնչում եւ հատկապես երբ մենք գտնում ենք մի այնպիսի իրավիճակում, որ Արցախը գտնվում է շրջափակման մեջ եւ այդ շրջափակումը բոլոր նախկինում գոյություն ունեցող բոլոր խնդիրներին հավելյալ սրություն է հաղորդել, այս առումով այո խնդիրների հետ կապված ունենք բազմաթվություն եւ բազմազանություն եւ նաև դրանք լուծելու հետ կապված համանապակ հնարավորություններ ու կարողություններ, բայց ամեն դեպքում փորձում ենք որոշակի հաջորդականությամբ եւ առաջնահերթություն տալով եւ կարեւորությունը որոշելով փորձել մեղմել շրջափակման հետևանքները։ Թվում է թե մանրուք է, բայց մի թեմա կա, որին կցանկանայի անդրադառնանք, ձեր նշանակումից հետո ամենակննարկվող թեմաներից մեկը այն էր, որ անգամ կտրոնների տրամադրման համակարգը կոլապս է ենթարկել, տրամադրումը չէ կարողանում կազմակերպել։ Nu mi-i poker anhartuțunerul, băieți că tronerii tramadrumă carte este stațveți. Տեսեք, խնդիր կտրոններ տրամադրելու կամ կտրոնները առհասարակ տպելու եւ տրամադրելու հետ կապված չի կարող լինել, որովհետեւ դա ընդհանրապես տեխնիկական հարց է եւ որոշակի կազմակերպչական, շատ չնչին կազմակերպչական կարողությունների դեպքում դա հնարավոր է եւ պետությունը կարող է դա տրամադրել։ Բայց իրականում խնդիրը այդ գործընթացքում ամենևին կապված չէր տպագրելու կամ տրամադրելու հետ։ Երբ ես ներգրավեցի այս գործընթացին, որ արդեն որպես գործադիր իշխանությունում պատասխանատու պաշտոնատար անձ, իմ առաջնային խնդիրը ոչ թե առհասարակ կտրոնների հետ կապված գործընթացի կազմակերպումն էր, այլ ամենակարճ ժամկետում հնարավոր բոլոր խնդիրների բացահայտումը, որովհետև կտրոնը ընդհանրապես վերաբերում է որոշակի պարենի տրամադրման աշխատանքներին, բայց մեր արչիվ դրված արկա խնդիրները միայն պարենային սպասարկմանը չէր վերաբերում։ Եվ որպեսզի մենք կարողանանք ճիշտ բաշխել մեր հնարավորությունները եւ ճիշտ կազմակերպել մեր աշխատանքը, մեզ անհրաժեշտ է կատարել հնարավոր բոլոր համակարգերում խնդիրների բացահայտում եւ այդ խնդիրները միայն իրար կողքի դնելուց հետո միայն մենք կարող ենք որոշել մեր հետագա անելիքները։ Այդ կտրոնների տրամադրման գործընթացը եւ նաեւ որոշակի ուշացումը պայմանավորված էր բացառապես դրանով։ Բայց ի վերջո, երբ մենք արդեն որոշակի հստակեցրինք մեր կարճաժամկետ անելիքները եւ որոշեցինք մեր առաջնահերթությունները, դրանից հետո առանց որևէ խոչընդոտի դրանք տրամադրվեցին բնակչությանը։ Nu, կտրոնները տրամադրելը հարցի մի կողմն է, շարունակությունը այն է, որ հանրապետությունում առկա լինի այդ կտրոններով նշված նվազագույն քանակները։ Հաջողվում է խանութներում ապահովել այդ մթերքների նվազագույն քանակները։ Հենց դուք ձեր հարցով ինձ որոշակիորեն նաև լրացրիք, որովհետև իրականում կտրոնների տրամադրումը հեշտ էր, բայց կտրոնների տրամադրումից հետո պետք է նաև սպասարկել կտրոնից բխող ակնկալիքը։ Բնականաբար տրամադրված կտրոնները եւ մեր հնարավորությունները հատկապես եւ դրանք կայուն չեն, փոփոխական են եւ հումանիտար բեռնափոխադրումների հետ կապված նաեւ եւս բարբերաբար առաջանում են, հաճախակի առաջանում են խնդիրներ։ Սրանով պայմանավորված մենք ոչ միշտ է որ հասցնում ենք տրամադրված կտրոններին համարժեք հումանիտար բեռ հասցնել Արցախ եւ սպասարկել մեր քաղաքացիներին, բայց բոլոր դեպքերում զգալով եւ նաեւ դժգոհությունները եւ հանրության մոտ առկա խնդիրները դրանից առաջացող ամեն դեպքում փորձում ենք մաքսիմալ աշխատանքով եւ ամենաօպտիմալ տարբերակով եւ հատկապես նաեւ առաջնահերթությունները առանց որևէ կերպ վնասելու կամ խանգարելու այդ առաջնահերթություններին, որ դեպքերում նվազագույն պահանջարկը հասցնել։ Գնաճ, ստվերային ներմուծումներ, դրանց դեմ պայքարը սկսել եք պաշտոնի անցնելու առաջին օրերից։ Սկսենք նրանից, որ ակտիվ պայքարը շատերի սրտով չէ, ընդ որում դա վերաբերում է ոչ միայն ներմուծողներին, այլև գնորդներին։ Ասում են, եթե պետությունը չի կարողանում ներմուծել, մասնավորը թող բերի, թանկ վաճառի, ով կկարողանա գնել, կգնի։ Համաձայն եմ, տեսեք, եթե իրականում Թանկ ապրանքեր վաճառում մենք սրա հետ կապված ունենում էինք տարբեր խումբ դժգոհություններ։ Իհարկե մեծամասնությունը դժգոհում էր, քանի որ մեծամասնությունը ի վիճակի չէր օգտվել այդ թանկ ապրանքներից, բայց կային նաև մարդիկ, ովքեր պատրաստ էին թանկ վճարել եւ ձեռք բերել պահանջող ապրանքը։ Բնականաբար պայքարը նաև խանգարում էր, մտահոգություններ առաջացնում էր, դժգոհություններ ծնում էր նաև այն անձանց մոտ, ովքեր զբաղվում էին այդ գործունեությամբ։ Եվ բավական ակտիվ դժգոհություն։ Եվ բավական ակտիվ դժգոհություն, բայց իրականում այստեղ նաև էլի պետության կողմից խնդիրներին դիտարկելու տեսանկյալ հարց կա։ Երբ խոսում է սպառողը, ինքը խոսում է կամ դժգոհում է բացառապես իր որպես սպառողի իրավունքների տեսանկյունից, երբ խոսում դժգոհում է ներմուծողը, ինքը խոսում է ներմուծողի տեսանկյունից, բայց մենք համակարգային պետք է նայենք բոլոր երևույթների եւ խնդիրների, եւ այդ դեպքում մենք իհարկե ունենք սպառողի շահերը պաշտպանելու պարտականություն, մենք ունենք ներմուծողի տնտեսվարող սուբյեկտի իրավունքները պաշտպանելու պարտականություն եւ նրա հնարավորություններն ապահովելու պարտականություն, բայց մյուս կողմից ականատես ենք լինում գործընթացի եւ ականատես են գործընթացի, որի հետևանքով նաև մեր կանխատեսումներով ու հաշվարկներով միլիոնավոր դոլարների հասնող գումարեր արտահոսում Արցախից։ Եվ սա արդեն պետության գնահատման պարտականությունն էր, հավասարակշռելով եւ տնտեսվարողի շահերը, եւ գործարարի շահերը, եւ նաեւ պետության արդեն պետության վրա ազդեցության բոլոր հանգամանքները գնահատելով որոշել, թե ի վերջո մենք ինչ կունենանք հենց այս պահին տնտեսվարող սուբյեկտի կամ սպառողի շահերը պաշտպանելով եւ ինչ հետևանքներ այդ թվում նաեւ տնտեսական եւ համակարգային ամբողջ պետությանը վերաբերող վաղը։ Եվ կրկնում եմ, մենք կարող ենք ունենալ նաեւ սուբյեկտիվ կամ ինչ որ շարժառիթներով պայմանավորված խնդիրներ ու դժգոհություններ, բայց կառավարվել բացառապես դրանով անընդունելի է։ Մենք պետք է բոլոր երևույթներին եւ բոլոր ասպեկտներին ճիշտ գնահատական տալ։ Այդ առումով մենք իհարկե ամենևին մեր նպատակը այն չէր, որ զրկել սպառողին որոշակի ապրանք թեկուզ քիչ քանակով եւ թեկուզ թանկ ձեռք բերելու այդ հնարավորությունից, մենք պայքարելով այդ երևույթի դեմ զուգահեռ փորձեցինք նաեւ որոշակիորեն մեծացնել այն հումանիտար բեռնափոխադրումների քանակը, որոնցով փորձում ենք ապահովել նվազագույն պահանջները։ Ի վերջո որոշակի ժամկետում հաջողվեց, որոշակի իրավիճակում առաջացան կրկին խնդիրներ եւ մենք կրկին թերակատարում ունեցանք այս առումով, բայց այդ ուղղությամբ աշխատանքները բարբերաբար շարունակվում են եւ առաջիկա օրերին ելի մենք ունենալու ենք հաջորդող շաբաթվա ընթացքում ելի ունենալու ենք բավականաչափ աջակցություն եւ ի վերջո իրավիճակը կշարունակի ավելի կայունանալ, թեև անցած մարտ ամսվա կեսերի համեմատությամբ մենք անհամեմատ ավելի հանգիստ եւ ավելի, այսպես ասած, գնագոյացման տեսանկյունից ավելի խաղաղ շուկայական գների հետ կապված շուկայական իրավիճակ ունենք։ Այսինքն այս պահին չարժի արդյունքները ամփոփելու մասին խոսել։ Աշխատանքը շարունակվում է։ Աշխատանքը միանշանակ շարունակվում է, այն վիճակը, որ կա, հատկապես շրջաններում ես բավականին մտահոգիչ իրավիճակ եմ տեսնում եւ հատկապես մեր ողջ ներուժը եւ ռեսուրսները հիմա փորձում ենք ուղղել նաեւ շրջաններում շուկայում գնագոյացման վրա մեր պատշաճ ազդեցությունն ապահովելու համար, որովհետեւ եթե Ստեփանակերտը ինքը ավելի շատ տեսադաշտում է եւ հնարավոր բոլոր խնդիրներն այստեղ ավելի ակնառու են լինում եւ նաեւ պետության կողմից ձեռնարկող միջոցները այստեղ ավելի արագ են կազմակերպվում, ապա շրջանները հեռավորությամբ պայմանավորված եւ նաեւ տեղերում մեր ռեսուրսների նվազ լինելու պատճառով հաճախ դուրս է մնում տեսադաշտից եւ տպավորություն է ստեղծում, որ մեր շրջանի բնակիչները անտեսված են կամ նրանց իրավունքների պատշաճ ուշադրություն չի դարձում։ Հենց այս նպատակով մենք ամենամեծ ուշադրությունը հիմա պետքա նաեւ դարձնենք շրջանների բնակչության իրավունքների պաշտպանության վրա եւ ես միայն, այսպես ասած, մեր կատարած աշխատանքից արդյունքներից բավականություն կստանամ եւ այն արդեն դրական կգնահատեմ միայն այն դեպքում, եթե համոզվենք, որ մենք անհամեմատ ավելի լավ վիճակ ունենք արդեն շրջաններում։ Որ դեպքում եք պատկերացնում, որ այդ պայքարը հաջողություն կունենա։ Պետությունը կարծես փորձում է իր կանոնները հստակ երևացող սահմանել։ Արդյունքները նկատեցիք, որ դեռ այն չէ, ինչ սպասում եք։ Երբ կունենանք այդ սպասված արդյունքները։ Ցանկացած անցանկալի երևույթ կլինի դա հանցավոր արարք, վարչական իրավախախտում կամ նույնիսկ մեր ավանդույթներին հակասող արարք, ցանկացած հակաիրավական, հակաբարոյական արարք, արարքի դեմ պայքար արդյունավետ է եւ մեծ արդյունավետություն է ունենում, եթե այդ պայքարին միացած են ոչ միայն պետությունը, այլև հանրությունը։ Եվ որքան շատ են պայքարին միացած մասնակիցների թիվը, այնքան պայքարն արդյունավետ է։ Ես մի քանի անգամ այդ հարցին անդրադարձել եմ եւ կարծում եմ նաեւ իմ հրապարակային խոսքը եւ հանրության հետ իմ բարբերական շփումները որոշակի արդյունք ապահովել են, եթե ի սկզբանե մենք ցանկացած այդ ուղղությամբ իրականացրած ցանկացած վարչարության ժամանակ ստանում էինք հակազդեցություն կամ դժգոհություն լսում էինք նաև հանրության կողմից, այսօր արդեն անհամեմատ ավելի մեծ է նույն հանրային ներգրավվածությունը եւ կան օրինակ հասարակական կազմակերպություններ, որոնք որ ինքնուրույն դիմում են մեզ եւ առաջարկում են իրենց աջակցությունը նման երևույթների բացահայտելու, դրանց մասին պետական մարմիններին հաղորդելու տեսքով եւ ուզում եմ ասել, որ արդյունքները, որոնք որ արդեն կան եւ որոնք որ մենք վաղը կարող ենք արդեն արձանագրել, դրանք ոչ միայն պետական մարմինների կատարած աշխատանքի արդյունքն են, այլև հենց այդ հանրային ներգրավվածության եւ հանրության կողմից այդ ներգրավվածության պետական մարմինների աջակցելու այդ ցանկության արտահայտման մեջ է։ Հետեւաբար, որքան ներգրավվածությունը մեծ լինի, այնքան այդ երևույթները մեր շրջանում ավելի նվազ քանակ կազմեն եւ հետևաբար կլինեն առավել շոշափելի ու տեսանելի։ Խոսեցինք հիմնականում սոցիալական թեմաների մասին, բայց այդ սոցիալական թեմաները որոշ դեպքերում վերաճում են քաղաքական զարգացումների, որոշ դեպքերում երևացող, որոշ դեպքերում չերևացող, այս վերջին շրջանում բավական ակտիվ հանդիպումներ, քննարկումներ տարբեր գործիչների կողմից կազմակերպում են։ Երբեմն նաև ձերանուններն են շոշափում, որպես քաղաքական գործընթացներում հայտ ներկայացնելու թեկնածու։ Այդ մասին ինչ կասեք։ Գիտեք, այդ ընդհանուր առմամբ շատ խիստ ծանրաբեռնվածության պատճառով չեմ հասցնում որոշակիորեն հեռու եմ մնացել ընդհանրապես տեղի ունեցող նման բնույթի երևույթներից եւ իհարկե որոշակի բարբերականությամբ ինձ նման տեղեկություններ փոխանցում են, երբեմն նույնիսկ նշում են, հայտնում են ինձ, որ ինչ որ վիրավորական բնույթի արտահայտություններ են թույլ տրվում իմ հասցեին, իմ անձի հասցեին։ Ուզում եմ ընդհանուր առմամբ այն գլխից ասել, որ կան հարթություններ, որտեղ ես երբեք չեմ իջնելու եւ չեմ իջնի, ու որքան էլ նման բնույթի երևույթները շատ լինեն, միևնույն է ինձ նման գործընթացների մեջ ներքաշելու փորձերն անիմաստ են։ Մյուս կողմից նաեւ մեր գործունեության ընթացքում գիտեք հանդիպում ենք բազմաթիվ իրավիճակների, երբ մենք այս կամ այն գործընթացում խախտում թույլ տրված անձին ուղիղ ասում ենք եւ պարտադրում ենք, որպեսզի նա այլևս թույլ չտա նման խախտում կամ գիտեք տարբեր խնդրանքներով, դիմումներով, միջնորդություններով են այս քաղաքացիները դիմում, տնտեսվարող սուբյեկտներ, գործարարներ եւ այլն, որոնք որ փորձում են ինչ-որ արտոնություններ ստանալ, արտոնյալ փոխառություններ ստանալ տարբեր հիմնադրամից եւ այլն, եւ մեր վարքագիծը եւ աշխատավարձն այնպիսին է, որ որևէ կերպ չփորձել մեր գործունեության ընթացքում ինչ-որ լավամարտի դառնալու կամ հաջողանալու կամ ուշադրությունը գրավելու համար ինչ որ նման ծրագրեր ու միջոցառումներ իրականացնել եւ մենք յուրաքանչյուր նման իրավիճակներում երբ քաղաքացուն կամ դիմողին պատշաճորեն պարզաբանում ենք, որ այս պատճառով նրանց եւ հիմնավորումներով նրանց դիմումները կամ խնդրանքները չեն կարող բավարարվել, ընդամենը ժամեր անց մենք արդեն հակազդող կամ հակազդեցության տպավորություն ստեղծող նման գործողություններ եւ քայլեր կամ հայտարարություններ ենք տեսնում եւ սա նորմալ է, որովհետեւ պետական կառավարումը ենթադրում է պատասխանատվության ստանձնում, որը ինքնին ենթադրում է նաեւ նման բնույթի երևույթներ։ Հետեւաբար բավականին խաղաղ եմ տեսնում այդ երևույթները, նմանօրինակ դեպքերը եւ ավելին երբեմն երբ հնչում են սուբյեկտիվ նաեւ գնահատականներ, դժգոհություններ կամ երբ կառավարության գործունեության օբյեկտիվորեն վեր են հանում սխալներ եւ թերություններ, հակառակը գնահատում եմ նման բնույթի քննադատությունը եւ պարտադիր ծառայեցնում ենք մեր վարքագիծը ուղղելու եւ սխալները վերացնելու գործին։ Եվս մի քանի թեմաների անդրադառնանք, որը քաղաքական չի, բայց կարծում եմ բավական հրատապ է։ Շրջափակման պայմաններում Արցախը բազմաթիվ մարտահրավերների շարքում ունի էներգետիկ ճգնաժամի իրական վտանգ։ Այս պահին Սարսանգը մեր էներգիայի միակ աղբյուրն է, Սարսանգի ջրերն էլ անվերջ չեն։ Շարունակում են նվազել, ինչ է լինելու այն ժամանակ, երբ այլևս Սարսանգը չկարողանա էլեկտրաէներգիա ապահովել։ Շատ կարևոր հարց է ընդհանրապես էներգետիկ ինքնաբավությունը եւ էներգիայի աղբյուր ունենալու հետ կապված խնդիրը։ Ընդհանուր առմամբ հիմա փորձում ենք ձեռնարկել բոլոր միջոցները սարսանգի ջրի պաշարները խնայողաբար օգտագործելու համար, բայց իհարկե մենք հասկանում ենք, որ այն անսպառ չի կարող լինել, բայց մյուս կողմից նաև զուգահեռ ձեռնարկում ենք, փորձում ենք քայլեր ձեռնարկել հետագայում ավելի կարճ ժամկետում վառելիքի պաշարներ ունենալու եւ էներգիայի այլընտրանքային աղբյուր ունենալու համար, ու հիմնականում առաջնահերթորեն հիմա մտածում ենք արևային էներգիայի օգտագործման հնարավորությունները որոշելու եւ եղանակներ որոշելու հետ կապված փորձում ենք պայմանավորվածություն ենք արդեն ձեռք բերել բարեգործական կազմակերպությունների հետ եւ հնարավորություն առաջին իսկ հնարավորության դեպքում փորձելու ենք նաեւ արևային էներգիայի վրա աշխատող տարբեր սարքերի ներկրում եւ մեր կարիքների համար օգտագործման հնարավորությունների ստեղծումը եւ իհարկե կան նաեւ ծրագրեր, որոնց մասին հրապարակայնորեն խոսել այնքան էլ ճիշտ չի լինի, բայց պարտադիր մենք պետք է ունենանք, եթե ամբողջ ծավալով սպասարկման նույնիսկ հնարավորություն չապահովող, բայց գոնե ռազմավարական օբյեկտները եւ ռազմավարական նշանակություն ունեցող հատվածները էներգիայի այլընտրանքային աղբյուրով բավարարելու համար անհրաժեշտ պայմաններ եւ հնարավորություններ, որոնց ուղղությամբ հիմա աշխատանք ենք տանում, ավելին նաեւ հստակ ծրագրի վրա ենք հիմա աշխատում, որ առաջիկայում պետք է քննարկման դրվի արդեն գործադիր իշխանության առավել լայն կազմով։ Բյուջեի ծախսերը շարունակում են աճել, հաշվի առնելով նաև շրջափակման պայմանավորված սոցիալական նոր բեռը, իսկ մուտքերն էլ անշեղ թերակատարվում են։ Ինչ որ պահի դա կարող է վտանգավոր կետի հասնել, դա կանխատեսում եք, ինչ դեղատոմսում եք։ Կանխատեսում ենք եւ կրկին ուզում եմ անդրադառնալ կտրոնների հետ կապված հարցին եւ Միրք Բանջարեղենի պահանջարկին։ Տեսեք, մենք մեր հանրությունը հատկապես շրջափակման ընթացքում եւ մեր ունեցած արդեն խնդիրների պայմաններում, երբ դառնում է առավել սուր, առավել քննադատող, առավել էմոցիոնալ, բայց այդ տեսանկյունից եթե բաժանում ենք հիմա մի քանի փորձենք բաժանենք մի քանի խնդիրների հանրային դժգոհության տեսանկյունից։ Օրինակ կան անձինք, ովքեր դժգոհություն ունեն բացառապես բանջարեղենի, մրգեղենի քանակի հետ կապված։ Գյուղատնտեսությամբ զբաղվող մարդիկ կան, հողագործությամբ զբաղողները բացառապես հետաքրքրված են ոչ թե բանանով կամ այլ մրգերով կամ բանջարեղենով, նրանց անհրաժեշտ է դիզվարելի գյուղատնտեսական աշխատանքներ կատարելու համար։ Ունենք անասնապահությամբ զբաղվող համայնքային բնակչություն, գյուղացիական բնակչություն, որոնք որ բացառապես հետաքրքրված են անասնակերի ներկրման հետ կապված խնդիրներով։ Եվ յուրաքանչյուր խումբ, այսպես ասած, առանցքային եւ կարեւորությունը տալիս է այն հարցին, որ գտնում է իր դիտարկման տակ եւ ենթադրում է, որ պետությունը առաջնահերթությունը հենց այդ ոլորտին պետք է տա։ Իսկ մենք այս բոլոր խնդիրներին նայում ենք մեկ ամբողջության մեջ, որպես պետական համակարգի առջև դրված խնդիրներ եւ նաեւ պոզիտիվ պարտականություններ եւ հենց այս տեսանկյունից ենք սկսում որոշել առաջնահերթությունները։ Դրանց մի խումբն էլ վերաբերում է տնտեսվարող սուբյեկտներին, երկրի հարկատուներին եւ իհարկե, եթե մենք փորձենք հարկատուների մի կողմ տնել, մենք բազմաթիվ այլ խնդիրներ ունենք, որոնք որ կարող ենք առաջնահերթություն տալ, բայց մենք այդ առաջնահերթությունների մեջ նաև որոշել ենք տեղ հատկացնել նաև տնտեսվարող սուբյեկտներին, որը ուղղված է նրանց որպես հարկատու գոյությունը պահպանելուն, չեմ ասում մեծ շահույթներ ստանալուն կամ բիզնես զարգացնելուն, այլ նրանց որպես տնտեսվարող սուբյեկտ գոյությունը պահպանելուն, որպես պարզապես չփակվելուն, բայց սրան զուգահեռ նրան որպես նաև հարկատու նրա գործունեությունը ապահովելուն։ Եվ այս առումով թեև մեծ դժվարությամբ, բայց թեև տարբեր ոլորտներում համատության մեջ տարբեր ոլորտներում նաև որոշակի հավելյալ դժգոհություններ առաջացնելով եւ ստեղծելով, միևնույն է մենք մեր ունեցած հնարավորությունների բավականին ստվար մասը նաև հատկացնում ենք տնտեսվարող սուբյեկտների գոյությունը պահպանելուն եւ սոցիալական ծրագրերով եւ նաեւ գործունեություն իրականացնելու հնարավորություն ստեղծելու։ Այս առումով անհամեմատ շատ մեծ է հարկային եկամուտների պակասը եւ բնականաբար ակնհայտ է եւ կանխատեսելի է որ այդպիսի խնդիր եւ կունենանք, բայց մյուս կողմից նաեւ պետք է հասկանանք որ կան բազմաթիվ ոլորտներ, որտեղ պետությունը բյուջեով նախատեսված ծախսերը ամբողջ ցավալով չի կարող իրականացնել եւ ճակերտավոր ասած այստեղ ունենում ենք արդեն նաեւ չծախսված գումարներ, որոնք ճիշտ վերաբաշխելու միջոցով փորձում ենք առանց բյուջեում հավելյալ խնդիր առաջացնելու կամ ցնցում առաջացնելու, առանց մեր հնարավորությունների բաշխման հետ կապված ցնցումներ առաջացնելու կազմակերպել մեր ներքին կյանքը եւ պետական իշխանության գործունեությունը։ Այսինքն առայժմ խնդիրներ չեն նվագացվում։ Ոչ։ Խոսենք կադրային հարցերի մասին, այս հարցում ձեզ մեղադրում են հաճախ ոչ միայն անդիմախոսները, այլ նաև չեզոքները։ Ասում են կադրային քաղաքականությունում, այսպես ասենք, այնքան էլ արդար չեք։ Տեսեք, եթե առհասարակ խոսենք կադրային քաղաքականության մասին, ապա ես այսպես մեծ կադրային փոփոխություններ չեմ կատարել եւ թեև ինքնին նոր կառավարության պետական նախարարի նշանակումը ենթադրում էր նաև կարող էր ենթադրել մեծ փոփոխությունների ալիք, բայց ես ի սկզբանե հայտարել եմ, որ մեծ փոփոխությունների նպատակ չեմ հետապնդում, փոփոխություններ կարող են լինել, եթե արկա լինեն խնդիրներ կամ իմ կողմից աշխատանքի հետ կապված լինեն բացասական գնահատականներ։ Եվ մեծ կադրային փոփոխություններ չեն կատարվել, ես լսել եմ, որ այսպիսի տեսակետ, որ ինչ որ կադրերի ընդամենը փոխատեղումներ է կատարվել, իրականում բայց այն նշանակումները եթում նաև նախարարների նշանակումների հետ կապված, որոնք կատարվել են, կարծում եմ նշանակվել են համակարգից, այնպիսի անձինք, ովքեր նախկինում որևէ այլ տեղ նման բարձրաստիճան պաշտոն չեն զբաղեցրել եւ այս առումով կարծում եմ երևի քննադատությունը հստակեցնելու, հավելյալ հստակեցնելու կարիք կլինի եւ կուզեի լսել այդ քննադատությունները, եթե կան այդպիսի հստակ կոնկրետացված, բայց մյուս կողմից նաեւ պետք է հաշվի առնենք այն միջավայրը եւ մտնոլորտը, որում մենք ապրում ենք։ Մենք շատ հաճախ կադրի հետ կապված գնահատականները տալիս ենք ոչ թե կատարած աշխատանքով կամ նրա արդյունավետությամբ, այլ փոքր միջավայր լինելով, միմյանց լավ ճանաչելով կամ ունենալով օրինակ անձնական խնդիրներ, մենք շատ հաճախ պաշտոնյայի գնահատականը տալիս ենք նրան ընդունելով, չընդունելով, սիրելով, չսիրելով, հարգելով, չհարգելով, նրա հետ խնդիր ունենալու կամ նախկինում խնդիր ունենալու կամ չունենալու այսպիսի շարժառիթներով եւ փոքր միջավայր լինելով հանդերձ այս խնդիրը միշտ էլ կա։ Բայց կարծում եմ նման բնույթի գնահատականները եւ հատկապես երբ խոսքը վերաբերում է գործադիր իշխանության բարձրագույն ղեկավար կազմին, ապա դրանք ամենաճիշտ գնահատականը աշխատանքին եւ արդյունքներին հետևելն է եւ դրա հիման վրա ձևավորելը։ Կարծում եմ 1.5 ամսվա եթե նույնիսկ խոսքը վերաբերում է վերջին փոփոխություններին, ապա 1.5 ամսվա աշխատանքով նման արդեն գնահատականներ եւ բնութագրություններ տալ այնքան էլ ճիշտ չի իմ կարծիքով, բայց ամեն դեպքում դեմ չեմ, եթե կան կադրային այնպիսի ընդունված որոշումներ, որոնք որ օբյեկտիվ քննադատության են արժանի, ապա դրանք լսելու դեպքում մենք կարող ենք նաեւ վերանայել մեր սխալները։ Ձեզ քննադատում են նաեւ նույնիսկ մեղադրում են նաև սոցցանցերում ակտիվ գրառումներ կատարելու համար։ Գիտեք, սոցցանցերում երբ խոսքը հատկապես վերաբերում է, իսկ ես առասարակ մենք իմ անձնական սոցցանցի Facebook-յան էջով գրառումներ չեմ կատարում եւ հիմնականում պաշտոնական էջում են հայտնում գրառումներ։ Այդ գրառումները ոչ թե կատարում են իմ կողմից, այլ դրա համար պետական նախարարի աշխատակազմում ներգրաված անձանց աշխատողների կողմից եւ սոցցանցում գրառում կատարելը ոչ թե ընդամենը սոսկ հետապնդում է գրառում կատարելու նպատակ, այլ այդ գրառումները ծնվում են եւ դրանց անհրաժեշտությունը ծնվում է մի այնպիսի երևույթից, որոնք որ հանրության համար տեսանելի չեն։ Իսկ դրանք որոնք են։ Մենք դրա համար էլ անհասկանալի են։ Ինքը պատճառը չի տեսնում հանրությունը, տեսնում է գրառումը եւ շատերի համար անհասկանալի է ինչու այդ գրառումը արվեց, ինչ է ցանկանում ստանալ այդ գրառումը անողը։ Որովհետեւ հանրությունը շատ հավաքական մարմին է, այսպես ասած, բայց մենք օրվա ընթացքում ստանում ենք բազմաթիվ երբեմն 100-ի հասնող հաղորդագրություններ։ մեր պաշտոնական Facebook-յան էջին եւ այդ առություններ մեր էջում տրվող տեղեկություններ հրապարակվող տեղեկությունները առաջնահերթ թես ծնվում են մեր Facebook-յան էջին ուղարկված այդ հաղորդագրությունների բովանդակությունից բարձրացված խնդիրներից եթե մենք ստանում ենք բազմաթիվ դիմումներ օրինակ հաղորդագրություններ ուսանողների ուսման վարձերի փոխհատուցման խնդրի հետ կապված եւ մշակում են նոր ծրագիր ապահովում է քաղաքացիների կամ վերացում են այս կամ այն խնդիրներ բնականաբար սրա արդյունքում պետք է ծնվի դրա վերաբերյալ հայտարարություն եթե մենք ստանում ենք բազմաթիվ հաղորդագրություններ վերաբերող տնտեսվարող սուբյեկտներին ցուցաբերվող սոցիալական ծրագրերին կամ ստանում ենք տեղահանված քաղաքացիների աջակցության ծրագրերի վերաբերող խնդիրներ կամ բողոքներ կամ դժգոհություններ Մենք բնականաբար սրա պատասխանը պետք է լինի Facebook-յան էջով հայտարարությունները կամ տեղեկությունների տրամադրումը։ Սա հարթակ է, որի միջոցով մենք փորձում ենք հաղորդակցվել քաղաքացիների հետ եւ ես ասեմ, որ կտայի լրիվ հակառակ գնահատականը։ Մենք երևի անհամեմատ ավելի քիչ ենք հաղորդակցում Facebook-յան էջի միջոցով, քան պետք էր եւ անհրաժեշտությունը կա։ Իհարկե ես փորձում եմ նաեւ իմ մշտական հանդիպումների միջոցով նաեւ Շաբաթվա ընթացքում մի ամբողջ աշխատանքային օր տրամադրում եմ, իսկ նաև հնարավորության դեպքում նաև հենց ոչ աշխատանքային շաբաթ օրն եմ հատկացնում քաղաքացիների հետ ընդունելություններին եւ տասնյակների հասնող քաղաքացիների հետ ընդունելություն եմ կազմակերպում եւ սա եւս ծառայեցնում եմ հանրության հետ մեր հաղորդակցության հարցը ապահովելուն։ Բայց մյուս կողմից Facebook-յան հարթակը, քանի որ լայն լսարանի համար է նախատեսված, մենք այդ հարթակը ավելի շատ եւ ավելի հաճախակի պետք օգտագործենք, որովհետև մենք ոչ միայն առհասարակ պետություն քաղաքացի հաղորդակցության խնդիր ունենք, այլև պետության կենտրոնական մարմիններ եւ տարածքային շրջանային կառավարման մարմիններ հաղորդակցության խնդիր էլ ունեն։ Շատ հաճախ այստեղ Ստեփանակերտում ընդունվում է մի որոշում, որ կարող է տարածքը հասնել կամ ընդունված որոշման փաստաթղթային տեսքով, կամ տեղեկատվության տեսքով։ Հիմա բոլոր դեպքերում կա տարածություն, որ որոշակիորեն խզում է առաջացնում Ստեփանակերտում որոշման կիրառություն եւ շրջանում որոշման կիրառություն այս ժամանակահատվածի մեջ։ Հետեւաբար, եթե մենք ունենանք այդ հնարավորությունը եւ Facebook-յան էջի միջոցով եւ մեր հեռահաղորդակցության կապի այլ միջոցներով այս տարածությունը կրճատել, նաեւ ժամանակի առումով կրճատել, ապա դա միայն ու միայն դրական արդյունք կտա։ Կառավարության ծրագիր նոր պետնախարարի նշանակումը շատերը ենթադրում են, որ կզուգորդվի կառավարության նոր ծրագրով։ Կարծես դեռ չի երևում։ Նոր ծրագիր կլինի, թե կշարունակվեն գործող ծրագրերը։ Գործող ծրագրերը մենք, այսպես ասած, առանց շրջանցելու, մենք փորձում ենք Արդեն ունեցած եւ անընդհատ բացահայտվող խնդիրները ուսումնասիրելով, հետազոտելով կամ վերակառուցել գործող ծրագրերը կամ ձևակերպել նոր ծրագրեր, իսկ բայց քանի որ հիմա մենք գտնում ենք այնպիսի իրավիճակում, որ պետական կառավարումը առավելապես սևեռված է հասարակության եւ տնտեսվարող սուբյեկտների գործարարների համար Այսպես ասած, գոյատևելու, սոցիալական խնդիրները լուծելու կամ բիզնես գործունեության նվազագույն պահանջները բավարարելուն, ապա այստեղ հիմնականում խոսքը վերաբերում է հենց պետության աջակցության ծրագրեր, պահպանության ծրագրեր իրագործելու։ Սրանք այս ուղղությամբ մենք գործողները փորձում ենք կատարելագործել, ընթացիկ խնդիրները, որոնք որ արդեն արձանագրվել են, դրանք լուծել եւ նաեւ զուգահեռ նոր ծրագրեր մշակելու միջոցով փորձել դուրս անել այս բլոկադային իրավիճակում ստեղծված խնդիրներից մարդկանց, բայց բնականաբար նաեւ ակնկալում ենք Նաև, տեսեք, քանի որ ակնկալում եւ կանխատեսում ենք, որ պետք է ամեն դեպքում այս շրջափակումը վերացվի եւ նաեւ պետք է պատրաստ լինենք նաեւ շրջափակումը վերանալուց հետո Հայաստանի հետ կապը ազատ անխոչնդոտ կապը բացվելուց հետո նաեւ այդ ժամանակ ստեղծող խնդիրներին, որովհետեւ դրանք եւս առաջացնելու են խնդիրներ, բազմաթիվ խնդիրներ, որոնց որ մենք եւս պետք է պատրաստ լինենք։ Մեր ժողովուրդը մի տեսակ արդեն սովոր չի նույն մարդուն նույն պաշտոնում երկար տեսնել։ Արդեն անգամ խոսակցություններ են շրջանառվում նոր պետնախարարի մասին։ Ձեզեր են հասնում այդ խոսակցությունները։ Անկեղծ ասած ոչ, եթե կա արդեն պետնախարարի հին լինելու այդպիսի արդեն տեսակետ եւ արկած։ Նույնիսկ մի քանի անուններ են շրջանառվում, բայց ավելի լավ է որ դեռ ձեզ չի հասել։ Երևի գուցե Վերջին հարց չեմ նախատեսել, խնդրում եմ ասեք, այն ինչը կարևոր եք համարում, բայց ինչի մասին այդպես էլ չհարցրեցի։ Հիմնականում դուք հետաքրքրվեցիք այն հարցերով, որոնք որ հիմա հանրությանն են մտահոգում եւ փորձեցի որքան հնարավոր է անկաշկանդ եւ առանց երկմտելու դրանց մասին խոսել, ներկայացնել իմ տեսակետները, կարծում եմ մենք այնքան հաճախակի ենք հանդիպում, որ բաց թողնած հարցերին անդրադառնալու հնարավորություն էլի ձեր կողմից կստեղծվի։ Երևի այդքանը։ Շնորհակալ եմ։